հաջող ակ, պտտեք անց սահմանապակ, կտա տարբեր մրցանակ, վիվանո։ Տիկին Մակոնց երկոր է քննարկվում եւ քննադատվում է Արարատ Մյուզոյանի արտադրության ազգային ժողովի նախագահի պարգեւատրումը, ազգային ժողովի պատգամավորների, փոխնախագահների պարգեւատրումը, Արարատ Մյուզոյանի արտադրության նախագահը օրինակ պարգեւատրվել է 900,000 դրամով, պատգամավորները 500,000 դրամով։ Ամեն դեպքում այս 1.5 տարվա ընթացքում անընդհատ խոսել ենք պարգեւավճարներից եւ հասարակությունը բավականին բուռն է արձագանքել։ Իշխանությունը ինչու է ամեն դեպքում գնում այն ճանապարհով, որին օրինակ դեմ է հասարակությունը, չէ՞, որ դուք անդադար նշում եք, որ սա ժողովրդի ձևավորած խորհրդարանն է եւ ժողովրդի ցանկությունից դուրս այլ բաներ չեն կատարվում։ Մտահոգիչ չէ՞ սա, Տիկին Մակոնց։ Այս թեմայով շուրջ տարի ու կես, եթե ոչ ավելի, անընդհատ անդրադառնում ենք այդ թեմային եւ իմ դիրքորոշումները, իմ մտածումները, պատկերացումները ներկայացրել եմ ես։ Մնում եմ այն համոզման, որ առավելագույն, այսպես արդարացի ճանապարհը այն մեխանիզմ է, որը դեռ կարծեմ հենց տարի ու կես առաջ կառավարությունում պետք է քննարկվեր եւ քննարկվում էր համակարգը եւ այն չափորոշիչները, համաձայն որի պետական պաշտոնյաներին կտրամադրվեր պարգեւավճար։ Թե ինչ փուլում է այդ գործընթացը չգիտեմ, չեմ կարող ասել, բայց իմ դիրքորոշումները բավականին երկար ժամանակ եւ անընդհատ ներկայացրել եմ, կարծում եմ կրկնելու կարիք չկա։ Եկեք նախոց ամեն դեպքում սա իշխանության նախոցերի չի դարձնում։ Իմ մտածումն այն է, որ արդարացի ճանապարհը հստակ չափորոշիչներ մշակելու միջոցով է, որը այս պահին մեր դաշտում չէ։ Օրենսդրականությունը տեսնում եմ ընդրին ամեն դեպքում։ Ենթադրենք աշխատավարձի բարձրացում, որը կտա այս բոլոր խնդիրների լուծումը։ Օրինակ արդարացիք համարում են, որ պատգամավորը, որ ենթադրենք տարվա կտրվածքով հատուկ են տողերը ներկայացել, երբևէ իր աշխատանքով չի փայլել, իսկ ձեր խմբակցությունում նույնպես կան այդ բիզիկտիկին Մակոնց։ Նրանք, բացի այն, որ արդեն իսկ ստանում են այսպես բարձր աշխատավարձ, լրացուցիչ պարգևատրվում են, որովհետև կարծեք թե այս որոշումը տարածվում է բոլորի վրա։ Չափորոշիչների մասին ընդգծումս վերաբերում է հենց ձեր նշած դեպքերին, որով հստակ կլինի, թե ինչ աշխատանքի համար, ինչ չափանիշներով տվյալ պետական պաշտոնյան, ընդ որում ոչ միայն պատգամավորները, ստանում են հստակ պարգևատրում։ Պիտի հանուն արդարության պիտի նշենք, որ այստեղ միայն խոսքը պետական պաշտոնյաների մասին, այսինքն նկատի ունեմ օրենսդիրների առումով միայն պատգամավորների մասին չի խոսքը, այլ ամբողջ շուրջ 700 հոգանոց անձնակազմի մասին է խոսքը, որտեղ գիտեք, կան տարբեր աշխատակիցներ, թե աշխատակազմում և թե սպասարկող անձնակազմում։ Տիկին Մակոնց կանխ Հայաստանում ծավալվող հա զուգահեռային իրադարձությունների հոկտեմբերի 8-ին երեք քաղաքական ուժեր, Դաշնակցությունը, Բարբավաճ Հայաստանը եւ Հայրենիք կուսակցությունները հանրահավաք են հրավիրել, իհարկե օրակարգը հստակ ձևակերպված չէ, պարչե օրինակ վարչապետի կամ կառավարության հրաժարականի պահանջ լինելու է թե ոչ, մտահոգում է սա իշխանությանը թե ոչ, եւ մյուս կողմից էլ նշվում է, որ Գագիկ Ծառուկյանը դժվար թե հասցնի հոկտեմբերի 8-ի հանրահավաքին մասնակցել, որովհետեւ նա կկալանավորվի, չկարող ասել այս մասին։ Ընդդիմության իրավունքն է իրենց նախընտրած ձևաչափով եւ սահմանադրորեն ընդունելի օրենքներին որևէ կերպ չհակասող ձևաչափերով իրականացնել հանդիպումներ քաղաքացիների հետ, այդ թվում հանրահավաքի տեսքով։ Հետևաբար սա իրենց իրավունքն է, թե ուղերձները ինչպիսին կլինեն, այդ տարակուսանքը ոչ միայն ձեզ մոտ է, այլ նաեւ շատերի մոտ, թե ի վերջո երեք ուժերը, որոնք տարբեր փուլերում եւ մինչեւ վերջերս հանդես էին գալիս ոչ միասնական ուղերձներով եւ վերջո ինչպիսի ուղերձ են հղելու հանրությանը, հանդես են գալու արդյոք կոչով, թե կոչով հանդես չեն գալու, ներկայացնելու են Հայաստանի Հանրապետության զարգացման իրենց տեսլականը, այդ թվում ռազմավարությունը, արդյոք պետք է Հայաստանի Հանրապետությանը երկարաժամկետ հեռահար զարգացման պլան, թե ոչ, պետք են Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդին առհասարակ երազանքներ, որոնք վերջին շրջանում ինչ-որ առանձին մարդիկ այդ ուժերից կասկածի տակ են դնում։ Ամեն դեպքում մենք կլսենք բոլորս, դուք, մենք, և կանենք մեր
հետևությունները անհրաժեշտություն կլինի, կարձագանքենք, անհրաժեշտություն չի լինի, հետևությունները կանի Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Այդուհանդերձ դուք բացառում եք, որ այդ ուժերը օրինակ կարողանան հաջողության հասնել եւ իշխանության պարտադրել օրինակ արտահերթ խորհրդարանական ընտրությունների իրենց պահանջի իրականացումը։ Գիտեք, եթե ես այստեղ իմ տեսակետը ներկայացնեմ, որը իհարկե ունեմ, դուք կհամարեք, որ այն չափազանց սուբյեկտիվ է։ Ես կարծում եմ այդ հարցերի պատասխանները տարբեր փուլերում եւ այդ թվում նաեւ այս փուլի հետ կապված կան հստակ ազդակներ եւ ցուցիչներ դա գնահատելու համար։ Այդ ցուցիչներից են օրինակ այն հարցումները, որոնք կազմակերպում են ոչ միայն պետական կառույցները կարող են կազմակերպել, այլև կազմակերպում են միջազգային կառույցները, կազմակերպում են օրինակ հենց այդ կուսակցությունների կողմից պատվիրված ընկերությունները եւ կարծում եմ նրանք հստակ ունեն տվյալներ եւ բազա, արդյոք կա նման հիմք թե չկա նման հիմք։ Եթե մի կողմ դնենք այլ հանգամանքները, ինչպես որ իմ տեսակետը հստակ է իհարկե, բայց առնվազն կարելի է գոնե հաշվի առնել այդ հանգամանքը։ Զարուկյանի հնարավոր կալանավորման հետ կապված ինչ կարող եք ասել, երբ հիշում ենք կալանավորման ամիսներ առաջ այդպիսի գործընթացներ էին, ՀԿ-ն անընդհատ պնդում էր, որ դուք քաղաքական հետապնդում եք սկսել նրանց նկատմամբ, և դրա համար էլ օրինակ այդտեղ ունենում այն միջտեղի ունենում, հա, իրավական գործընթաց եք սկսել Գագիկ Զարուկյանի կալանավորելու տարբերակն եք ընտրել։ Վերջերս շատ արդիական է դարձել ցանկացած պրոցեսին տալ քաղաքական հետապնդում որակումը, և պարզապես պիտի համակերպենք այն իրավիճակի հետ, որ Հայաստանի Հանրապետությունում իրավական գործընթացները զատվում են քաղաքական գործընթացներից, և հետևաբար եթե հանրահավաքների անցկացում, այսինքն քաղաքական գործընթացները տվյալ ուժը կապում է իրավական, պայմանավորում է իրավական պրոցեսներով, ապա միևնույն է մեկը մյուսի հետ կապ չունի, հանրահավաքներ կազմակերպել է իրենց լիազորությունն է, իրենց իրավունքն է, բայց դա որևէ կերպ, որևէ ազդեցություն ունենալ չի կարող իրավական գործընթացների հետ։ Իսկ դրանք ինչպես են ընթանում, այնքանով որքանով հրապարակային են, բոլորս դրա մասին իրազեկվում ենք, թե ինչպիսի վերջնարդյունք կլինի, այդ մասին թերևս սպասենք և տեսնենք ինչ կլինի։ Այդ ուժերի պահանջին ծեցյան չի միանում հանրապետական կուսակցությունը, չի մասնակցել հանրահավաքի։ Սա զարմանալի է դես համար, թե ոչ է, ինչի վերջը հանրապետական, որ ասում է Հայաստանում թե ժամար էր, թե ժաշում է, թե ժծնաղը լինելու, հանկարծ չի մասնակցում և իրեն տարանջատում է այդ գործընթացներից։ Տարբեր վերլուծություններ կարող ենք անել այդ կապակցությամբ, թույլ տվեք իմ գնահատականը չհնչեցնել։ Գալով ձեր խմբակցությունում տեղի ունեցող իրավիճակին, այն ամուլը չի դադարում գրել, որ ֆրակցիայում կա ըստերության խնդիր, մի քանի պատգամավոր չի բացառվում, որ վայր դնեն մանդատը, ինչ ունեք այս մասով տիկին Մակունց։ Ժուրֆալակյանի դեպքում մի վերջո անակնկալի է եկել, այդպիսի անակնկալների սպասում եք հիմա այս փուլում, թե ոչ։ Մի քիչ ավելի հեռվից պատասխանեմ ձեր հարցին։ Պիտի ասեմ, որ որևէ հարցի վերաբերյալ մեզ մոտ ի սկզբանե չի լինում միասնական դիրքորոշում, դա շատ լավ է։ Ցանկացած հարց մեզ մոտ բազմաշերտ և բազմակողմանի քննության առարկա է դառնում, որքան էլ որ լինեն տարբեր որակավորումներ և թերահավատություն կամ չգիտեմ այլ մոտեցումներ։ Այդպիսին է իրավիճակը, և դա մեր կողմից խրախուսվում է, և կարծում ենք, որ դա ճիշտ ճանապարհը։ Կարևորն այստեղ այն է, որ մենք ի վերջո կարողանում ենք այդ բազմաշերտ, բազմակողմ մոտեցումներով գալ, հանգել լուծումների, եզրահանգումների։ Ինչ վերաբերում է բացառելը, որ խմբակցությունից մինչև 2023 թիվը պատգամավորներ կլինեն, որ մանդատը վայր կդնեն, թե ոչ, իհարկե չեմ կարող նման բան բացառել։ Եվ ինչպես կարող եմ նման բան բացառել, եթե յուրաքանչյուր պատգամավոր ինքն է որոշում ի վերջո ինքը մանդատը մինչև այն մանդատը եւ այն քվեն, որը տվել է իրեն քաղաքացին, մինչև վերջ ցանկություն ունի ծառայեցնելու, թե ոչ։ Այնպես որ այս առումով ես որևէ բան բացառել չեմ կարող, իսկ մնացյալը արդեն այն պատգամավորների հետ կապված
ում առնչությամբ լուրեր շրջանառվել էին ասեկոսը ներկային, նրանք հերքել են, մյուս պատգամավորները, ում հետ կապված շրջանառվել է, բայց հերքում չի եղել, ես կարծում եմ, կամ իրենք կհայտարարեն, կամ կարող եք... Մենք բոլորի հետ, հարգելի սիրանուշ, բոլորի հետ ունենում ենք տարբեր աշխատանքային քննարկումներ։ Եվ եթե ինչ-որ մեկը ներել հետ կապված ցանկություն հնչել է, թե ոչ, հա, գոնե մի քանիսի մասով այդպեսի անուններ չտամ, բայց ցանկացած իրավիճակում, այսպես երբ ինչ-որ մեկը բորբոքված ինչ-որ բան է ասում, կարող են նաև հնչել, այսպես ասած, ոչ կես կատակ, այսպես ասած, արտահայտություններ։ Ցանկացած հարցի վերաբերյալ չկա հարց, որը անհանգստացնի հուզի պատգամավորներին և դա չքննարկվի։ Իսկ պատգամավորական մանդատը վայր տնելու առումով, եթե ցանկություն ունենում են պատգամավորները քննարկել, ապա դա տեղի է ունենում, մնացյալ մանրամասները, եթե անհրաժեշտություն լինի, նրանք անձամբ կիրազեկեն հանրությանը։ Արցան Ջուրբալակյանին, փոխարինելու եկել Նարեկ Բահարամյանը, պատգամավորը երիտասարդ մասնագիտությունը նշում էր, որ մոտավորապես է պատկերացնում պատգամավորի իր աշխատանքը։ Սա խնդիր չէ տիկին մակում, որովհետև փաստորեն գալիս է երիտասարդ մեկը, անփորձ մեկը, որ ըստ էության շատ մոտավոր է պատկերացնում այդ աշխատանքը, պատգամավորի աշխատանքը։ Օրինակ, ձեզ համար սա խնդիր չէ, իբրև հնարավորության ղեկավարի։ 7-րդ գումարման ազգային ժողովի պատգամավորների գերակշիռ մասը առաջին անգամ են ընտրվել որպես պատգամավոր և նրանցից մեկը նաև Նարեկ Ղահրամանյանն է։ Ես կարծում եմ այս առումով որևէ նոր բան չկա։ Այն պատգամավորներից է, ով առաջին անգամ է ընտրվում որպես խորհրդարան։ Եվ բնական է, որ նրան որոշ ժամանակ է պետք ամբողջապես և հիմնովին ինտեգրվելու, ներգրավվելու գործընթացներին, իմ քայլը խմբակցությունը Նարեկ Ղահրամանյանին բնականաբար առավել աջակցություն այդ առումով ցույց կտա, որովհետև արդեն տարի ու կես առնվազն այստեղ ենք և վստահ եմ, որ խնդիր չի առաջանում։ Օրերս Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց Հայաստանի վերափոխման ռազմավարությունը 2050 թվականին 5 միլիոն բնակչություն, 1.5 միլիոն նոր աշխատատեղեր, աշխատավարձի 7-ապատիկ, միջին աշխատավարձի աճ։ Տիկին Մակոնց, ինչու 2050-ի մասին եք խոսում հիմա, երբ կան անելիքներ այս պահին շատ ավելի կարևոր։ Ձեզ նախատում են, ասում են, դուք առաջիկա տարիներին հստակ ասեք, ինչպես եք բարեփոխելու մեր կյանքը, քաղաքացիներին ասում, ոչ թե 2050-ին ինչ կունենանք, մի մասը ընդհանրապես իրատեսական դա չէ համարում։ Ռազմավարություն պլանավորելիս սովորաբար դնում են կարճաժամկետ և երկարաժամկետ նպատակներ։ Երկարաժամկետ նպատակը մինչև որ թիվը, դա արդեն կարող է սահմանել յուրաքանչյուր քաղաքական ուժ, ով ցանկանում է ռազմավարություն մշակել Հայաստանի Հանրապետության զարգացման, կարող է ինքը որոշել, թե մինչև որ թիվն է առնվազն ցանկանում այդ երկարաժամկետ այս պահին սահմանել։ Տարօրինակ բան չեմ տեսնում և վարչապետը ներկայացրել է տեսլականը և ռազմավարությունը Հայաստանի Հանրապետության զարգացման, այսինքն ոչ միայն երկարաժամկետ նպատակները, այլ նաև այն ցանկությունը, այն մեր երազանքի Հայաստանը, որը մենք ուզում ենք տեսնել այդ ժամկետում։ Ինչ վերաբերում է կարճաժամկետ քայլերին, նպատակներին, ապա կառավարության ներկայացրած ծրագիրը այդ կարճաժամկետ նպատակների մասին է, որը հաստատել է ազգային ժողովը և որի նկատմամբ վերահսկողություն ունի նաև ազգային ժողովը և նաև կառավարությունը իր ներկայացրած կոնկրետ քայլերով կարճաժամկետ ծրագրով, այսինքն կառավարության ծրագրով, հաշպետու է նաև հանրությանը, ոչ միայն ազգային ժողովին, թե որքանով է հաջողվել այդ ծրագրերն իրականացնել, թերակատարել կամ գերակատարել։ Ինչն էլ արվում է, և ես անկեղծ ասած նաև, երբ լսում եմ այսպես տարակուսանք ռազմավարության և այդքան տեսլական ընդհանրապես ձևավորելու Հայաստանի Հանրապետության զարգացման և ռազմավարության հետ կապված, ինձ մոտ է տարակուսանք առաջանում, որովհետև բոլոր այն մարդիկ, ովքեր ներգրաված են և ներգրաված են եղել կառավարման համակարգում, կապ չունի, պետական կառավարման համակարգ լինի, որևէ կազմակերպության կառավարում լինի, թե օրինակ ցանկացած ծրագրի կառավարում, իր մեջ ենթադրում է այդ երկու գործողությունների մշակումը, կարճաժամկետ և երկարաժամկետ պլանների, ընդ որում նաև տեսլականի, որը
այսպես ասած տվյալ անձի, ընկերության կամ քաղաքական ուժի պատկերացումներն են ցանկությունը, թե եթե կուզեք նաև երազանքը, թե որտեղ պետք է, որտեղ ենք ուզում, որ մեր պետությունը, երկիրը լինի այդ ժամկետում։ Երբ մեղադրում են քննադատություններին, հնչում ասում են այսօր իշխանությունը կատարում է այնպես քայլեր, որից տպավորությունը, թե հաջորդ ընտրություններին ուղղակի չի ուզում ընդունվել այս իշխանությունը։ Ինչ կասեք այդ մասով, եւ որ քաղաքասարակությունից շատ եք կտրվել, հատկապես այն քաղաքասարակության ներկայացուցիչներն են այդ մասին խոսում դիկենապոնց։ Մեր ոչ բոլոր քայլերը կարող են լինել ժողովրդահաճոյում, եւ իհարկե մենք հասկանում ենք, որ այդ քայլերը ենթադրում են նաեւ որոշակի առումով գոնե կարճաժամկետ, գոնե կարճաժամկետ քաղաքական որոշակի, այսպես ասած, կապիտալի զրկանքներ, հա, բայց մեր քայլերը միտված են Հայաստանի Հանրապետության, մեր պետության ուժեղացմանը, դրանք են մեր նպատակները, դա է մեր նպատակը, եւ բացառապես այդ նպատակով եւ այդ ուղենիշով ենք առաջնորդվում։ Իհարկե կարող են լինել նաեւ առանձին հարցերի վերաբերյալ հասարակությունում, այդ թվում քաղաք հասարակությունում անձինք, ովքեր համաձայն չլինեն մեզ հետ, մեր խնդիրն էլ այն է, որպեսզի կարողանանք հնարավորինս բաց եւ շիտակ հստակ կերպով ներկայացնենք հանրությանը, թափանցիկ կերպով, թե ինչով են պայմանը, ինչով է պայմանավորված մեր այս քայլը եւ ինչու ենք հենց այս քայլով առաջ շարժվում, ոչ թե այնպես, ինչպես օրինակ մեր ընդդիմախոսներն են պատկերացնում։ Որքանով դա կհաջողվի, իհարկե նաեւ մեծապես կախված է մեզանից եւ մեր հաղորդակցվելու հմտություններից։ Փորձում ենք, իհարկե լինում են նաև դեպքեր, երբ որ նույնիսկ բարեփոխումների առումով նույնիսկ չի էլ կարող լինել ժողովրդահաճը, որտեղ բարեփոխումները նաև ենթադրում են որոշ չափով կոմֆորտ զոնայից հրաժարում, այսինքն երբ դու տարիներ շարունակ կամ գոնե որոշ ժամանակ սովորես ինչ-որ կերպ աշխատելուն կամ ինչ-որ մոտեցումներին, երբ այդ մոտեցումները փոխվում են, բնականաբար դա ենթադրում է որոշակի անհարմարություն, ինչը չի կարող հաճելի լինել։ Եվ մեր խնդիրն է, մեր հանձնառությունն է, որպեսզի մենք հանրությանը պարզաբանենք, տեղեկացնենք, թե ինչու ենք դա անում, եւ այո, որ այդ ոչ այդքան հաճելի զգացողությունը ժամանակավոր է, որովհետեւ երկարաժամկետ կտրվածքով կամ որոշ ժամանակ անց մենք ունենալու ենք այսպիսի իրավիճակ տվյալ ոլորտում։